Պարոն փոխնախարար, արդյոք ճիշտ էր, քանի որ ինչքան գիտեմ, ես պետական թուրքերի մասին էլի օրենքներ կամ փոփոխություններ միանգամից փաթեթով ներկայացնեիք այդ մասնարոպես նաև Օղու կամ Կանյակի մասով, որ կա հասկանանք, որպեսզի ուր են գնում. Երկրորդը, մի հատ ինձ խնդրում եմ փաստատեք, փաստորեն առաջ տալիս էինք 10 միլիոն, հիմա պիտանք 100,000, ես ճիշտ եմ հասկանում։ Այո։ Բայց ինչու էին 10 միլիոն հաշվել, ով էր հաշվել, եթե պարզվում որ դա 100 անգամ սխալ էր։ Ով պետք է պատժվի դրա համար ընդհանրապես։ Եվ վերջապես երրորդը, շուկայական գին ունի, ապրանքը փոխվում, արդյոք մոտեցումը ճիշտ է, բացարձակ թվերով Թուրքիայի սահմանել, ընդհանրապես մեխանիզմը արդյոք ճիշտ է, եւ ու՞մ է դա քննարկել, որ սա է ճիշտ մեխանիզմը, բայց որ վաղնել գինը շատ արագ բարձանա ու սկսենք մտածել, որ պետությունը ոչինչ չի մնում, սկսենք գիշատչորեն շահագործել հանքերը եւ այլն, այս հարցերին պատասխանեք, խնդրում եմ։ Շնորհակալություն, պարոն Բակրացյան, օրենքների նախագծերը միավորել, այո, երկրորդ օրենքը, որը նույնպես պետք է զեկուցվի, դա նաև նույնպես պետական Թուրքիի մասին օրենքում լրացումներն է, սա տեխնիկայի արժե, կարծում եմ առաջին իսկ երկրորդ ընթերցում կնայվի, որտեղ տարբեր ժամանակների ժամանակահատվածներում է դա շրջանառվել, տարբեր հիմնավորումներով եւ տարբեր ժամանակահատվածներում է քննարկվել ազգային ժողովի մշտապես գործող հանձնաժողովներում։ Կարծում եմ քննարկման հարցը առաջին երկրորդ ընթերցում քննարկվի, օրենքի նախագծերի միավորման հարցը։ Ինչ վերաբերում է բացարձակ արժեքներ, չսահմանելով եւ գնային որոշակի տատանումներ, այո, նմանատիպ հարց քննարկվել էր, տարբեր չափերի եւ նման ինչ-որ բանաձևային տարբերակները նույնպես քննարկվում էր, ասեմ, որ քննարկմանը ներգրաված էին բացի շահագրգիռ գերատեսչություններից նաև այն տնտեսվարող սուբյեկտները, որոնք որ իրականացնում են մշակումներ, եւ էներգետիկայի եւ բնական պաշտպանների նախարարության ամբողջական պատասխանատու ստորաբաժաններ, որոնք աշխատակիցներ, որոնք ունեն հանքարդյունահանման աշխատանքների եւ քաղաքականության վարման փորձ, քննարկվել է եւ այդ օպտիմալ չափն է նախատեսված զուտ քանակային առումով, այսինքն ծավալային առումով ուսումնասիրություններ կատարելու, գումարային առումով այս պահին հիմքի ընդունվել շուկայական արժեքը, որը 1 տոնայի համար 60,000 դրամ է, եւ կարծում եմ մեծ տատանումներ հաշվի առնելով նաեւ այն տենդենսը, որ հանքահումքային նյութերի արժեքը գնալով նվազում են, այլ ոչ թե թանկանում, կարծում եմ մոտ ապագայում մենք դեռ գնային աճ չենք ունենա, եթե կլինի ծավալային աճ եւ գնային աճ, կարծում եմ կարելի է վերանայել քաղաքականությունը։ Բանաձևի բերելով, քննարկման ժամանակ կառավարության դիրքորոշումը եղել է, որ ֆիքսած գին սահմանել, պարոն Բագրատյան։ Ես բոլոր պատգամավորներին խնդրում եմ գալ դահլիճ, մենք 1-2 րոպեից լսելու ենք Հաշվիչ հանձնաժողովի ղեկավարի ելույթը։ Պարոն Բագրատյան, եթե արձագանքի կարիք կա, համեցեք։ Հրանտ Բագրատյան։ Ուրեմն պապս էլ Քրիստոսի ձեռը բռնած կա։ Ես գիտեմ, որ կա մի բանաձև, որ ճիշտ է, դա ռոյալթին է։ Ռոյալթին կապված գնի հետ։ Հանքերի հետ խաղանել չի կարելի։ Հանքերի հետ խաղանել չի կարելի։ Քիչ ես դնում, գեր շահագործում ա գնում, շատ ես դնում, գործն ա կանգնում։ Դրա համար պետք ա հարկել նկատի ունենալով տնտեսվարող սուբյեկտի իրական եկամուտը։ Եվ աշխարհը, ոչ ես եմ մոգունել, ոչ կառավարությունը, ոչ էլ դուք, մոգունել ա մի բանաձև ռոյալթի հաշվի առած եկամուտը։ Շնորհակալություն։ Պարոն Բագրատյան, կքննարկենք եւս մեկ անգամ այդ հարցը, եթե կընդունի կառավարությունը այդ դիրքորոշումը, կարծում եմ ամեն դեպքում կքննարկենք երկրորդ ընթերցման ժամանակ առաջարկության քննարկման արդյունքները կներկայացվի։ Հեղինե